Ինչի ես շտապում, որ հետ բերես, հա? Կամ ինչի ես ուզում հետ բերես? Ուզում ես գլուխդ ազատես? Երեխես գայես գյուղում նստի, դու էլ քաղաքում առոք-փառոք քո կյանքը վայելես? Ինչա, ուզում ես խեղճ երեխես այս գյուղի ամենարժող չարժողի բերան ընկնի? Լսի տղա ջան, ես չգիտեմ դուք ուրիշների հետ ոնց եք վարվում, բայց ես թույլ չեմ տա իմ աղջկա հետ տենց վարվես, հասկացար? Ճիշտ է, ես ձեզ հարգում եմ, բայց զգուշացնում եմ, ես ոչ մեկի չեմ օգտագործել ու չեմ օգտագործում։ Գոնե ամոթ ունեցի, ձեռներիս նայի, նայի, ձեռներիս նայի, գիշեր ցերեկ աշխատում եմ, դառը քրտնիկով աշխատում եմ, որ երեխա պահեմ, մեծացնեմ, մի նպատակի հասնեմ, որ իմ նման դառը կյանք չունենա, դու գալիս ես այս ամբողջ աշխատանքից ջուրն ես գցում, հա? Ես աղջիկ չեմ պահել, մեծացրել, որ քո նմանը գա խափի։ Ես էլ ոնց ասեմ, ես քո աղջկան չեմ խափել, ես էլ ընտանիք ունեմ ու գիտակցում եմ այդքանը։ Դե լավ է, որ ընտանիք ունես, դու քուր ունես, որ քո քրոջ հետ սենց վարվեին ու գային ասեն գիտես, չի ստացվել, ոնց կվարվեիր, կներեիր, հետ կընդունեիր, հա? Ուշադիր լս ինչ եմ ասում քեզ տղա ջան, այն ինչ է ձեր մեջ որ եղել է, դրանից հետո աղջիկս չի կարա հետ գա գյուղ ու տանը ապրի, հասկացար, մնացածը քո խղճին եմ թողնում, դու որոշի։ Տղայս, աչքերս չեմ հավատում, որ այդ ժամանակ տուն ես գալիս։ Տենում ես մամ ջան, որ կարում եմ շուտ եմ գալիս, խոսք եմ տվել չէ քեզ։ Ես չեմ հասկանում, թե դու ում ես նման քո բնավորությունով։ Որտեղ վտանգ կա, փորձանք կա, դու անպայման այնտեղ հայտնվում ես։ Ես չգիտեմ ուղղակի, ինչ կյանքով ես դու ապրում։ Ինչքան կարաս են շարունակվի։ Մամ, ինչ տղա ես, սուտ եմ ասում։ Ամեն անգամ տնից դուրս գալուց մտածում եմ, հիմա նորից մի փորձանք կբերես գլխիդ։ Մամ, անհանգստանալու կարիք չկա։ Տենում ես, չէ՞, ստեղ եմ տանում եմ, որ տանն էլ չեմ, հավատա վտանգավոր ոչ մի բան չեմ անում։ Հավատամ։ Հա, մամ, արդեն ամեն ինչ ուրիշ է։ Չգիտեմ, հույս ունեմ, ես հույսս չեմ կորցնում, մտածում եմ, որ մի օր կգա, որ նորից ես տանը, բոլորս ընտանիքով կհավաքվենք, միասին կլինենք, որ նորից ես տանը օջախի կրակ կհայտնվի։ Մամ, հիշում ես, չէ, հավաքվում էինք, պապան կենացներ էր ասում, ես էլ չէի լսում, նկատողություններ անում։ Շատ բան է փոխվել մեր կյանքում, շատ բան։ Ամեն ինչ լավ կլինի, դու մենակ հավատա, շուտով էլի մենք սեղան կնստենք, բոլորով, կհավաքվենք, ուղղակի ես անգամ պապան, որ կենաց ասի ուշադիր կլսեմ։ Մամ ջան։ Այո։ Բակուր Արշակիչ, ես գնամ։ Հա, գնա, ես մի քիչ գործեր ունեմ հիվանդանոցում։ Լավ։ Ասեցին, որ ստեղ ինչ-որ մարդ է եղել։
Դե ես չգիտեմ Միլենայի կյանքում ինչ է կատարվում, բայց իմ կյանքում ամեն ինչ նորմալ է։ Ես իմ համար հանգիստ իմ աշխատանքով ապրում եմ ու կցանկանայի շարունակել հանգիստ ապրել։ Իսկ թե Միլենայի հետ ինչ է կատարվում, ես անկեղծ չգիտեմ։ Դու Միլենայի առաջ պարտականություններ ունես Միլենայի հետ հարաբերությունների մեջ ես ու լավ կլինի, որ դուք միասին խոսեք ձեր անելիքը հասկանաք, այսքանը։ Եթե վերջացրինք, կխնդրեի գնաս ու բժշկի սեղանին հենվել չի կարելի։ Հա, դե բժիշկը կարևոր մարդ է, չէ՞ քո կյանքում։ Ով է եղել, ինչ է եղել, ասեցին, որ վիճել եք հիվանդանոցում։ Հա, Բակուր Արշակիչ, ճիշտն ասած ես ինձ շատ վատ եմ զգում։ Կներակել չի կրկնվի, գիտեմ, որ չի կարելի։ Ես չեմ ասում, որ ասես կներեք։ Ուղղակի եթե նեղացնում են, ասա օգնեմ։ Չէ, նորմալ է։ Ամեն ինչ արդեն անցել է, բան չկա։ Ամեն դեպքում չեմ ասելու նույն բանը, մի քանի անգամ ասել եմ, եթե ուզում ես կարող ես հետս կիսվել, խնդիր չկա։ Շնորհակալ եմ շատ։ Բարի գիշեր։ Բակուրն երեք է, շատ կարճ մնաց, բայց կարևորը Արշակի հետ տեսան իրար, նենց կուզեի տանը լինեիր, տղես ուզում եմ, որ խոսեք իրար հետ, չգիտեմ, հաշտվեք, սենց ոնց կարա լինի, մեծ բան եմ ուզում եմ երեխեքս իրար հանդեպ սիրով լինեն, ոչ թե թշնամի դառնան։ Մամ, Սոնայի հետ հանդիպելու համար էր եկել, բայց զանգեց, ոչ մի բան չստացվեց։ Մամ, Բակուրը առանց Սոնայի չի կարա, Սոնան առանց Բակուրի, հաստատ կհաշտվեն։ Այս տան մեջ դժբախտություն է եղել։ Ես ուզում եմ, որ դու Բակուրի կողքին լինես, ձեռ մեկնես։ Իրականում ես գիտեմ, որ Բակուրը հոգու խորքում ինձ է մեղադրում։ Ինքը այդ ցույց չի տալիս։ Ինքը թաքցնում է, բայց ես զգում եմ, Բակուրը այս տնից գնացել է, ու ինձ թվում է իմ պատճառով, ու հենց ես էլ իրան հետ կբերեմ այս տուն, հավատամ եմ։ Հավատում եմ, բայց շատ եմ ուզում, որ Սոնան ու Բակուրը շուտ հաշտվեն, բայց ոնց որ հասկանում եմ, խանգարողներ կան։ Չհասկացա։ Էդով պետք է Բակուրին Սոնային խանգարի։ Լավ, բաներ ասեցի։ Քանի եկել ես ուզում ես մի հատ հաց դնեմ։ Տարիներ առաջ այս տունը դժբախտությունով լցվեց։ Նանեի մահը ահավոր էր, ինձ թվում էր մեր տանը էլ երբեք ոչ շպիտ կլինի, ոչ երջանիկ դեմքեր կլինեն։ Ինձ թվում էր Արշակը երբեք իր սենյակից դուրս չի գա։ Բայց դու էիր ծնվել, տարիներ հետո Աշխենը ծնվեց ու գիտես ինչ ամեն ինչ փոխվեց։ Մենք նորից երջանիկ էինք, միասին էինք, իրար հետ էինք։ Բակուրս ընտանիք կազմեց, ամեն ինչ ընկավ իր հունի մեջ։ Բայց նորից դժբախտությունով լցվեց այս տունը, այս օջախը։ Իսկ հիմա ամեն ինչ քեզնից է կախված։ Խնդրում եմ տղես խնդրում եմ, դու պետք է ամեն ինչ անես, որ այս տունը նորից երջանկությունով լցվի։ Մամ, ես չեմ կարող տանեմ այն, որ դու լացում ես, իմ սրտին չի նստում քո ոչ մի արդյունք։ Ես ուզում եմ, որ դու հավատաս, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ժամանակի հարց է։ Հավատում ես, չէ՞։ Հավատում եմ, իհարկե հավատում եմ։
Մամ, այդքան ես, հա, ինձ սիրում։ Էս ինչ խմորեղեն ես դրել սեղանին։ Տղետ սոված է։ Մի հատ են քո համով ուտելիքներից սարքի։ Ես հեսա թեյ բերեմ, բայց 10 րոպե տուր ինձ, տես ինչ եմ պատրաստում քո համար։ Գիտես։ Գիտեմ, ոչ չգիտեմ։ Որ իմանամ ինձ են շատ եք սիրում, ընդհանրապես տուն չեմ գա։ Ինչի դու չգիտես, որ ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, բայց այդ մի կողմ։ Ինձ ասա դու նորություն չունես։ Ինչ նորություն։ Էդ ի՞նչ տղա է գալիս գնում։ Ուղղակի դասարանի տղա է։ Հաստատ ուղղակի դասարանի տղա է։ Հաստատ։ Աշխեն, ես քեզ արդեն մի անգամ ասել եմ։ Ինձանից ոչ մի բան չթաքցնես։ Եթե ինչ-որ բան կա, ես պետքա քեզանից իմանամ։ Ես չեմ ուզում պատահական տեսնեմ կամ էլ ինչ-որ մեկը ինձ ասի։ Էդ իմ համար շատ ծանր կլինի։ Հասկացանք չէ՞ իրար, խոսքես չէ՞ տալիս։ Ես թեյը հələ խմեք, լցրավորես։ Ոնց խոսք եմ տվել 10 րոպեից պատրաստ է լինել։ Նա իմ ժամին նայել եմ, գիտես ինչ սոված եմ։ Էս ոնց է։ Ես ինչ է հետաքրքիր զանգը։ Ես այն օրվանից հետո չես կարում գիշերները քնես Ադամյանց։ Զանգել ես ասես որ չզանգեմ։ Չեմ զանգի, շատ լավ հիշողություն ունեմ։ Գիտեմ որ խանդում ես։ Խանդից գիշերները չես քնում։ Չէ, ասի Վանո։ Ես մենակ հիշում եմ այն, ինչը որ ինձ իսկականից պետք է։ Իսկ մնացածը ուղղիցս ջնջում եմ, որովհետև ավելորդ բաներով չեմ սիրում ողես ծանրաբեռնել։ Մենք պետքա հանդիպենք։ Կարոտել ես իմ ընկերոջդ։ Այդ լավա որ հումորի զգացումը չես կորցրել, բայց լավ չի որ հիշողությունդ ես կորցրել։ Մենք կիսատ թեմաներ ունենք թողած, Վանո, ու պետքա հանդիպենք։ Լավ ես համոզում Ադամյանց։ Ուղիղ 30 րոպեից կոֆե խմելու ժամն է։ Դու գիտես ես որտեղ եմ սրճում համեցի։ Մարդ չի դառնա։ Հերս ճիշտ էր ասում, որ սրա հետ ընկերություն չանեմ։ Մամ։ Բալես ես տնից դուրս եմ գալիս մի քանի ժամով։ Հորդ չեմ զանգում, որովհետև ասեց կարևոր գործեր ունի, չեմ ուզում անհանգստացնեմ, ասի քեզ ասեմ։ Լավ, բայց ուր ես գնում։ Սոնայի մոտ։ Չէ, հետո կխոսենք, լավ։ Մաման հանգստացա, բան է եղել։ Ոչ մի բան չկա, ասեցի հետո կխոսենք։ Լավ։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ այս հասցեն է պետք։ Գիտեք։ Հա, գիտեմ։ Բայց այս գյուղի հիվանդանոցն է ինձ պետք։ Հա, կգտնենք, խնդիր չկա։ Շնորհակալություն։ Ուզում եմ քեզ հիշեցնեմ, որ ես ու դու շատ լավ ընկերներ ենք եղել։ Իրար հետ շատ բան ենք տեսել, շատ բաների մեջով ենք անցել ու շատ բաների տակից ենք դուրս եկել։ Հուսով եմ չես մոռացել դրա մասին։ Այդ ժամանակին էր։ Հիմա շատ բան է փոխվել։ Շատ բան եմ սկսել տենալ, որ չէի տենում։ Հիշողություններիդ գիրկն ես ընկել։ Ոնց որ վիպուսնո ես ելնի։ Հանդիպել ենք, որ քեզ բացատրեմ բաներ, որ ինձ թվում էր դրա կարիքը չի լինի։ Փաստորեն սխալվել եմ։ Խոսրով ես վերջերս դու մի քիչ խառն ես։ Ինձ թվում է չես կարող կողմնորոշվես։ Միլենան թե մյուս աղջիկը անուն չէր, Արև, հա։ Վանո, մենք իրար հետ շատ հարցերի մեջ ենք ընկել։ Շատ պատմություններ են եղել։ Դու այդ լավ գիտես։ Այն աղջիկին էլ բերել ենք, գցել ենք այս պատմության մեջ։ Բայց հիմա փոխանակ իրանց օգնենք ամեն ինչ ավելի է բարդանում։ Ինչ որ մարդիկ են գալիս գյուղ, հիմա էլ Միլենային են վախացնում։ Ինչ որ մանկական խաղեր է, պատուհան են ջարդում։ Ես այդ մանկապատանեկան խաղերի մեջ չկամ։ Կաս թե չկաս իմացի մի բան։ Ամոթ է, որ քո նման տղեն դες խաղերի մեջ են։ Հիմա ուզածդ ինչ է, ինչ ես ուզում ինձանից։ Ուզում եմ վստահ լինեմ, Վանո։ Այդ իմ համար կարևոր է։ Ուրեմն կարաս վստահ լինես։ Պատուհան ջարդելու թեմաների մեջ ես չկամ, Խոսրով։ Այ լավ հարմար գլուխ լինի մեծ հաճույքով կջարդեմ։ Բայց պատուհան։ Դե ես էլ եմ այդ ասում էլի։ Բայց պատուհան։ Ուղղակի ուրիշ հարմար մարդ չկա, Վանո։ Ասալուս։ Հասնում ես։ Հա, գալիս եմ։ Լավ դե, կսպասեմ միասին ներս կմտնենք։ Լավ եկա։ Ես հիվանդացել եմ ջերմությունս 39-ից բարձր է։ Այսօր չեմ կարողանում գալ աշխատանքի։
Այս ամեն ինչին պետքա վերջակետ դրվի։ Ով որ ստորակետը դրել է, թող նա էլ վերջակետը դնի։ Դու ես մտել խառը թեմաների մեջ։ Ես եմ այդ աղջիկների հետ կապված թե դու։ Ընկել ես երկու աղջկա արանք, մի օր տալու են իրար սպանեն, մեղավորը դու դուզ գաս։ Եթե եկել էր ճշտեր պատոնը, ես եմ ջարդեց, չէ, ես չեմ։ Ես ին վրա եմ զարմանում, թե քո հետ ոնց եմ ընկերություն արել։ Լսի Վանո, մեր տանը երեխա է մահացել։ Ու ես այդ ամեն ինչը թողած, ընկել եմ այս մանկական հարցերով։ Եկել քեզ հարց եմ տալի, բայց դու դրան ինչ-որ ներկայացում ես խաղում։ Լսի, ես ոչ մի բան չեմ մոռացել։ Թե այդ երեխու պայթյունը, այդ ամեն ինչը։ Լսում ես։ Քանի անգամ եմ քեզ ասել, բայց դու ոնց որ լավ չես հասկանում։ Ես այդ պայթյունի հետ ոչ մի կապ չունեմ։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Վանո։ Աստված չանի կապ ունենաս։ Ես կպարզեմ, ես չեմ մոռացել։ Բայց եթե հանկարծ կապ ունեցած լինես, վառվելով էթալու ես այն աշխարհ։ Ես քեզ տաղավարի եմ ասում։ Ես քեզ մի անգամ արդեն նախազգուշացում արել եմ բախտդ բերելա, բայց հաջորդ անգամ բախտդ չի բերելու։ Խոսրով հանգստացի։ Այդպես խոսալու ոչ կարիք կա, ոչ էլ գլուխ գովալու կարիք կա։ Մենք ընկերներ ենք եղել, ու դու ինձ շատ լավ ես ճանաչում։ Եղել ենք։ Ու ինձ թվում է, որ դու կապ ունես այդ պայթյունի հետ։ Ինձ այդ հանգիստ չի տալիս։ Լսի Վանո, եթե հանկարծ պարզվեց, որ դու ինձ պարտք ես, գալու եմ պարտքերս ստանալու։ Հասկացանք։ Կանգնի Խոսրով։ Եթե լա հարց ա ով ումից պատասխան ստանալու։ Կարող է կյանքում ունես բաներ ա եղել, որ ոչ թե ես եմ ձեզ պարտք, այլ դու հերդ եք ինձ ինչ-որ բան պարտք։ Չհասկացա։ Ինչ կա չհասկանալու։ Կյանքը կարող է միամիտ տեղերով փոխվենք։ Փակագծը շատ չեմ բացում Խոսրով, բայց շատ բաներ ա պարզվելու, շատ բաներ ա դեռ պարզվելու։ Էս ինչ թազա ձևեր ա։ Էս ինչ փակագծեր ա։ Դու լավ գիտես, որ այս փակագծերով խոսալ չեմ սիրում։ Բան կա ասա։ Քեզ երբևէ հարց տվել ես Խոսրով։ Թե ոնց ա եղել, որ երկու իրար հետ մոտ ընկեր, իրար հետ դարձել են թշնամի։ Անես թշնամի, որ իրար բարևել չեն տալիս։ Չես հարցրել։ Ես ու դու ենք իրար հետ շատ մոտիկ ընկերներ եղել, բայց հիմա ես ու դու իրար հետ թշնամու նման ենք, որովհետև մեջը սպանություն կա, կասկածներ։ Այսինքն չի կարող անես բան լինի, որ երկու իրար հետ մոտիկ ընկեր իրար հետ ուղակի թշնամանան։ Հերս ու հերդ իրար հետ մոտիկ ընկերներ են եղել, նշել են իրար հետ բոլոր իրենց ընտանեկան առիթները, կնունկ, ծնունդ, իրար հետ ընտանեկան նկարներ ունեն, իրար հետ ապրել են որպես մի ընտանիք։ Ուրեմն պատճառ է եղել։ Հնարավոր է չէ որ պարոն դատավորի կյանքում ամեն ինչ չի որ արդար է։ Հերդ է հորս ճաղերի հետև ուղարկել, գիտես։ Ես իմ հոր արդարության վրա երբեք չեմ կասկածում։ Ու դու լավ գիտես։ Ինքը անգամ հանուն ինձ սխալ դատավճիռ չկարդաց, չփորձեց սխալ դատ տանի։ Դու այդ լավ գիտես։ Իմ ընտանիքը քանդվել է Խոսրով, ու ես շատ մեծ կասկածներ ունեմ, որ հորդ մատը մորսպանության գործում խառն է։ Ընտանիքդ քանդվել է, գնա հորից հետ ճշտի։ Հերդ չի սպանել մորդ։ Ինչ ես եկե ելույթ ունենում։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Իմ ընտանիքի վրա բիծ չկա, չխառնես հանգարց։ Ու այդ մտածում ես իմ ընտանիքի վրա բիծ կա, ու քո ընտանիքն էլ մաքուր է։ Հələ գնա հորդ մի անգամ հորքուրիդ մասին հարցրա։ Գնա մի երկու հատ հարց տու ասա հորքուրս ինչ է ինքնասպան եղել։ Կարող եմ երկու հատ ունես պատասխան տալ, որ ամոթիդ էլ կյանքում աչքերից մեջ չկարնես նայես Խոսրով։ Կարող է կյանքում էլ ընտանիքիդ բարոյականությունից իմ մոտ չխոսաս։ Հիմա հատար հատ ասածներիդ համար պատասխան ես տալի, թե չէ կթաղեմ քեզ տե արա։ Լսում ես։ Հատար հատ։ Դու ես միշտ ասել տղու խոսքը խոսք է, թե ասել ես պետք է տեր լինես ասածիդ։ Խոսավանու հետ ինչ ես խոսում։ Ինչեր ես ասում, որի համար պետք է պատասխան տաս, խոսա։ Գիտես ձեռս չի դողում։ Երկար չեմ սպասելու։ Իմ ընտանիքի վրավ շշկրվողը չի ապրում։ Լսում ես։ Խոսա թե չէ հենց կթաղեմ քեզ։ Քո հետ եմ արա խոսա։ Խոսրով։
Գիտեք, ես ճշտեցի Բակուր Արշակիչը այստեղ չգնացել է Արևենց տուն։ Ո՞ւմ։ Մեր քույրերից է Բակուր Արշակիչի օգնականն է։ Հիվանդա բժիշկը մոտնա գնացել։ Քույրը։ Ուրեմն Կարելի։ Բակուր Արշակիչ։ Նստի։ Պարտադիր չի, որ հիվանդները բժիշկներին կանգնած դիմավորեն։ Տեսնում եմ, որ այցելությունս տեղին է։ Ջերմում ես։ Չգիտեմ։ Դիր։ Իսկ չես կարծում, որ հանգստանալու համար սխալ ժամանակ ես ընտրել։ Կներեք, ես ամեն ինչ կանեմ, որ շուտ ոտքի կանգնեմ։ Ինձ իմ օգնականը շատ է պետք։ Շատ։ Լավ չստացվեց։ Արև իրականում հիվանդների մատյանները ճիշտ լրացնելը մենակ քեզ մոտ է լավ ստացվում, այնպես որ առարկություններ չեմ ընդունում։ Լավ դե չափազանցնում եք։ Դու իսկապես շատ լավ բժիշկ ես դառնալու։ Ես տեսնում եմ քո աշխատասիրության շնորհիվ դու շատ մեծ բաների ես հասնելու։ Ու հետո լավ է հետո։ Հիմա դու հիվանդի կարգավիճակում ես։ Ֆարինդասկոպ ունես տանը։ Հա։ Այնտեղ է հիմա։ Նստի, ես կբերեմ։ Դուր։ Ես արդեն լավ եմ, Բակուր Արշակիչ։ Տեսնում եմ, որ լավ ես, շատ լավ ես։ Հանգստացի Խոսրով, խնդրում եմ։ Չանես տենց բան, հետո ամբողջ կյանքում զղջալու ես։ Դու ինչ գործ ունես ստեղ։ Հենց հիմա գնաս տեղից, դու ո՞նց ես ստեղ հայտնվել։ Չէ, ինչ էլ որ եղած լինի, խնդրում եմ քեզ, հանգստացի։ Խոսրով, ես քեզ ամեն ինչ կասեմ, ես քեզ ամեն ինչ կպատմեմ, մենակ խնդրում եմ ինչացրու այդ զենքդ։ Դու չգիտես հիմա ում վրա ես զենք պահել։ Ես գնացի հիվանդանոց, տեսա, որ առաջվա Բակուր էլ չկա։ Ասում էիր տառապում է, տանջվում է, բայց չէ։ Արի ուտես, որ նոր շրջապատ ա գտել։ Ասում, խոսում, ծիծաղում ու շատ անհոգ։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Բակուրը ծիծաղում է, հնարավոր չի։ Ինչ որ մի բան շփոթում ես, Սոնա հնարավոր չի, Բակուրը ծերացել է։ Ինչ ծիծաղալ։ Ես գնում եմ հիվանդանոց ու ինձ ասում են, որ Բակուր Արշակիչը բուժքրոջ հետ գիշերը դուրս է եկել։ Դրա համար առավոտյան գործի չի եկել։ Ես եմ սխալ հասկացել, թե ամբողջ հիվանդանոցն է սխալ հասկացել։ Ես հաստատ սխալ չեմ հասկացել։ Ես ինչ ես ասում։ Տղայիդ հարցրու։ Բակուրը ահավոր վիճակի մեջ է, այդ հաստատ գիտեմ։ Ճիշտ է, բուժքրոջ հետ հանդիպելով տառապում է։ Իսկ կներեք դուք այդ Արևի տան հասցեն գիտեք, խնդրում եմ, եթե գիտեք, ասեք, որովհետև ես Բակուրին շատ կարևոր բան պետքա փոխանցեմ, շատ շտապ է։ Այդ դեպքում եկեք ես հասցեն թղթի վրա գրեմ տամ։
Նշանակումներս կանես ու շուտ ոտքի կկանգնես։ Շնորհակալ եմ շատ, Բակուր Արշակիչ։ 2 անգամ 2 օր։ Չմոռանաս։ Դու ինձ շատ ես հարկավոր հիվանդանոցում։ Պիտի շուտ ոտքի կանգնես։ Մատների արանքով չենք նայում, շատ հեղուկներ ես օգտագործում ու մնացածի մասին չասեմ, որովհետև դու շատ լավ գիտես։ Այս ամեն ինչը անցնում ես, այս կուրսը անցնում ես ու շատ արագ ոտքի ես կանգնում։ Ու անցնում ենք աշխատանքային ռեժիմի։ Ապրեք շատ։ Հիվանդանոցի ձեր գործը թողել եք, եկել եք։ Դա իմ շահերից է բխում։ Դե ես գնամ, եթե ինչ-որ բանի կարիք ունենաս կզանգես, լավ։ Ես ես կճանապարհեմ։ Նստի։ Ցտեսություն։ Խոսա Աշխեն, էդ ինչ պետք է ինձ ասես։ Ինչ պետք է իմանամ սրա մասին, որ չգիտեմ։ Էդ ինչ դու գիտես, որ ես չգիտեմ, խոսա։ Խոսա, քանի սրան չեմ խփել։ Հալես ինչ ընտանեկան կինո եք սարքել։ Կինոյի վերջում էլ բարի փերին եկավ օգնեց, հա։ Ձայնդ կտրի արա քեզ ոչ մեկ խոսք չի տվել։ Քորիկը թե ժանրում քեզ չի տեսել, կարող քեզից հիաստավ իմ չնորմալ բայ քեզ։ Դու չես հասկանում, որ քեզ ասում եմ ձայնդ կտրի։ Հավաքի քեզ Խոսրով, պահի է ձենքդ, խնդրում եմ, մարդիկ են արդեն հավաքվել։ Այլ լսի երեխան իշխելացի բաներ ասում։ Լսի։ Արագ թաղեմ քեզ։ Խոսա։ Դու չես կարա տենց բան անես, Խոսրով, խնդրում եմ քեզ։ Զղջալու ես հետո, հիմա ինձ լսի, պահի է ձենքդ, Խոսրով։ Գնաս տեղից։ Գնաս տեղից ասում եմ։ Աշխեն։ Ինձ նայ, Խոսրով, խնդրում եմ քեզ։ Լավ մտածի։ Մի արա նենց բան ինչի համար ամբողջ կյանքում զղջալու ես։ Խոսրով, պապայի ուսերին ավելորդ բեռ մի ավելացրու, խնդրում եմ քեզ, Խոսրով։ Մեր մասին չես մտածում, գոնե մամայի մասին մտածի։ Գոնե մամային մի ցավացրու, Խոսրով, խնդրում եմ։ Աշխեն։ Բոլորը ձեզ են նայում։ Խոսրով մի արա։ Պահի է ձենքդ, խնդրում եմ քեզ։